Ուժեղ, ուժեղ։ Վայոց ձորում մեր նկարահանող խումբը զրուցել է քաղաքացիների հետ պարզելու, թե ինչպիսի ղեկավար են ցանկանում տեսնել երկրի ղեկին։ Ուժեղ գաղափարապես, տնտեսապես եւ այլ սեր վայրի ժողովրդի մեջ։ Պայքարող տեսակի ղեկավար ամենից պետք։ Քաղաքացիների խոսքով իրենց ցանկալի ղեկավարը պետք է լինի ժողովրդի հոգսով ապրող, ուժեղ եւ վճռական։ Ամենակարևորը հայրենասեր եւ արտաքին ազդակներին ժողովրդի հետ միասին այնպիսի անձնավորություն, որ կարողանա դիմակայել։ Սաղն ասել բարի կլի, բաս ձեր փաշուն տեսար ինչ արած։ Չտեսար ինչ արած։ Բարի եմ, լավն եմ, սաղ էլ վարչապետ է։ Մկը դու վարչապետ ես։ Ղեկավարը, որի օրոք երկիրը կլինի անվտանգ, տնտեսությունը կզարգանա, իսկ բարեփոխումները կլինեն իրական։ Վայոց ձորցիների ուղերձը պարզ է։ Երկիրը կարիք ունի առաջնորդի, որը կլսի ժողովրդին եւ կգործի հանուն նրա շահի։ Մեզ պետք է Կարապետյան Սամվել։ Ղեկավար չեմ տեսնում։